Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի 15-րդ շրջանավարտներն են։ Այստեղ են նաև ապագա սպաներ, ավիացիոն և ռազմաբժշկական հաստատություններից։ Այս տղաները մի քանի րոպեից կստանան սպայական վկայականները, ոմանք այս պահին տարիներ են սպասել, ոմանք էլ ամիսներ։ Հովանը սպայ է դարձել մեկամյա դասընթացից հետո։ Անցյալ սեպտեմբերին նոր հնարավորություն ստեղծվեց բարձրագույն կրթություն ունեցողների համար 4-ի փոխարեն սպա դառնալ ընդամենը 1 տարում։ Զինվորական ընտանիքում եմ ծնվել, հայրս ազատամարտիկ է, այնպես մեջը ծերմանվել այդ ամենը։ Դա չգիտեմ ինչու ուսումս տվեցի քաղաքացիական պոլիտեխնիկ դեմ վերջացրել։ Հետո սենց հանգամանքներից ելնելով, ասենք զուտ էլի նվիրվածությունից դիմեցի Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտ, մեկամյա սպայական դասընթացներ անցա և որոշեցի, որ սպա դառնամ։ Ով որտեղ է ծառայելու հայրենիքին ոչ ծանոթն է որոշում, ոչ էլ փողը։ Վերջին 5 տարում սպաների ապագա աշխատավայրերը որոշվում է վիճակահանությամբ։ Այս տարվա վիճակահանությունը 2 օր առաջ էր, մնացածից տարբեր։ Հովանը ու նրա պես էլի շատերը բանավոր ու գրավոր դիմել էին ուսումնական հաստատության տնօրինությանը խնդրանքով՝ թույլ տալ հայրենիքը պաշտպանել հենց սահմանից։ Ասում են, հեշտ գործ չկա, զինվորական ծառայության մեջ առավել ևս կարևորը աշխատանքին նվիրվելն է։ Հայրիկիս և նրա ընկերների ազատագրած հողերն են և ես էլ ուզում եմ իմ ընկերների հետ միասին գնանք նրանց ազատագրած հողերը պաշտպանենք և հենց իրանց թափած արյունը ոնց ջուրը չընկնի էլի, պահենք, ասենք, պաշտպանենք արյան գնը ոնց նացել է։ Ես հիմա հպարտությամբ պարասնեմ գնամ պոստեր կանգնեմ և պաշտպանեմ հայրենիքս։ Ուսման առաջամարտիկներին վկայականները նախարարն է հանձնում։ Սերան Օհանյանի համար օրը կրկնակի տոնական է։ Այսօրը նաև խորհրդանշական է իմ համար, որովհետև ուղիղ 30 տարի առաջ ես էլ լեյտենանտի երիտասարդ սպայական առաջին կոչումն եմ ստացել և այսօր այստեղ ես ներկայացել եմ տեսնելով մեր երիտասարդ սպաներին, ես այսպես և հուզմունքի պահեր եմ ապրում և նաև հպարտություն եմ ապրում։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի փոխտնօրենը հաճելիորեն զարմացած է, իր սաներից շատերը պնդեցին ու կարողացան հասնել իրենց ուզածին, որոշվել է մրցույթից դուրս Արցախի ու սահմանամերձ զորամասեր ընտրողներին ընդառաջել։ Այս տարի մեր շրջանավարտներից մոտավորապես 280 շրջանավարտներից շատերը հրաժարվեցին վիճակահանությունից, կամավոր ընտրելով Պաշտպանության բանակի և Հայաստան Հանրապետության զինված ուժերի սահմանամերձ զորամասեր։ Հայրենիքը հենց սահմանից հսկելու դժվար գործ այս տղաները պատիվ են համարում։ Մի քանի օրից նույն տրամադրությամբ, բայց արդեն սպայի աշխատանքային համազգեստով ծառայության կանցնեն ոմանք պատահաբար, ոմանք էլ կամավոր ընտրած Արցախի ու Հայաստանի սահմանամերձ զորամասերում։ Սպարտակ Գրիշյան, Նարեկ Եղիազարյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։